Գորգյանը Ալաշկերտի գլխավոր մարզիչն է, հանդիպումը սկսված է, ծանոթանանքն է։ Իսկ հիմա Ալաշկերտը ունի շանս ակագրվելու Ագդոն, ապա Կոմնորոշ Էսդաշյանին, այստեղ 3-3-ի դիմաց Ագդոն Իվան Պեշիչ, ասավ Ալեքսանդր Նիկովիչը, ոչ Դավիթ Դավիդյանն է։ Ալաշկերտը այս ժամանակ էլ Փյունիկի պրեսինգին միանում է լատերալները, Խամեսն ու Դավիդյանը, եւ սխալ այստեղ վտանգավոր է քիչ էր մնում, որ Ալաշկերտում են։ Հարությունյանը հեշտությամբ գալիս է առաջ, Փյունիկովը դիմավորելու Հարությունյանին, շատ մեծ ազատություն տվեցին Արված եւ Օգնյեն Չանչարևիչ, հենց դրա համար է դուրս գալ իրենց ֆուտբոլիստներին թողնել եւ Անգուլոն էլ Գրիգորյանն էլ շատ հեռու էին։ 21-րդ րոպե, Փյունիկ Ալաշկերտ անկյունային, փոխանցումը կատարված է եւ մի փոքր շեղեր Արվածը, տեսնենք թե ով կատարեց Արվածը Հարությունյանի փոխանցումից հետո։ Ռազմաբարություն կորթեգրեն հանդիպան շարունակության համար, իսկ Հարությունյանը հիանալի խաղաց, շարունակում է մնալ գնդակով եւ փոխանցում է գնդակը Օտու Բանջոյին։ Մաներ այսպիսի տարածությունների մեջ իրեն շատ լավ է զգում Հարությունյանը, Մալաքյան խտմար Հովանես Հարությունյան նորից շրջանցեց Ագդոնին, Հարությունյան, Մալաքյան կարող էր միանգամից էլ արբացել Չանչարևիչ, հիանալի է խաղում։ Ահա Հարությունյանի անցումը շլացուցիչ էր ուղակի, փոխանցումը Մալաքյանին, Գրիգորյանը կարծես հեռացրել էր գնդակը եւ հետո հենց Հարությունյանը փոխեր ունեցել այս ամենը, գուցե մեր տեսադաշտից դուրս մնաց Հարտակդաշյան։ Երկրորդ, երրորդ գոլային պահը, երկրորդ խաղակեսում Մեսա լավ չի հեռացրել գնդակը նորից ծողությունների վրա, ամեն դեպքում մնում է գնդակով Փյունիկը, հիանալի կտրող փոխանցում էր Վիլեային, Վիլեա փոխանցում ձախ Խամես Սանտոս, Սանտոս Վիլեա, Արված գոլ Լուկաս Վիլեա, բայց առատես է Եղիշե Մելիքյանը, երկրորդ անդ մեջ խաղում նույն բանն եք տեսնում, փոխանման է մտնում ֆուտբոլիստ եւ երկու րոպե անց դառնում է գոլի հեղինակ Լուկաս Վիլեա, հեռացավ առաջցան գլխավոր ռմբարկու Յուսուֆ Օտուբանջոն, դա ռիսկային որոշում էր, բայց ռիսկը նորից արդարացվում է եւ ահա Եղիշե Մելիքյանը, որը նորից կանխատեսեց ապագան, իսկ Վիլեան շատ կարևոր գոլի հեղինակ է դառնում, սա նրա առաջին գոլն էր Փյունիկի կազմում, նա ձմռանն է տեղափոխվել Հայաստանի չեմպիոնի կազմ, իսկ հիմա ուշադրությունով սկսեց այս գրոհը, ամենասկզբից այն պետք տեսնել Հովանես Սարությունյանի փայլուն կտրող ծակող փոխանցումը, որով իրարից անջատեց Ալաշկերտի պաշտպաններին ու կիսապաշտպաններին, հետո էլ Խամեսի փոխանցումը եւ Վիլեի այս շարժումը, ուշադրություն դարձրեք, հարձակվողին բնորոշ գերազանց խաղ, ինչպես մեկ շարժումով խախտեց հավասարակշռությունը Ալաշկերտի պաշտպանության, Մուժեկը անհասկանալի էր, թե ինչ էր անում, նա հենց խապվեց այս դրվագում, բայց եթե հնարավոր է մեկ կրկնա պատկերել, դիտենք որպեսզի երևա Հարությունյանի փոխանցում։ Գարեգինյան լավ գործեց, ոտքը պարզեց, գրողը ընդհատեց, Անգուլո եւ բրկում է Բուչնևը, ահա Անգուլոյի հարվածը հենց առաջին հպումով Բուչնևը վստահորեն հեռացրեց գնդակը, հետո էլ դարպասից Դիագո Գալվա փոխանցում Տուգանային հրապարակ, Արված Միրանյան թույլ չի տալիս Ստանիսլավ Բուչնևը, ահա կրկնապատկերը Գալվաուի փոխանցումից հետո, հաղթեց Մենսահը ու քիչ էր մնացել Միրանյանը տիրավիճակներից, Կարաբալյո գործի անցել փոխանման մտնելուց հետո, Խոսե Էրիկե Կարաբալյո 2-4-ի դիմաց Դավիդյան, Դավիթ Դավիդյան, Չանչարևիչ ու նորից Չանչարևիչ, այ ֆուտբոլիստները խաղարկում են գնդակը, Կովալենկո, վերջ, հանդիպումը ավարտված է Փյունիկ Ալաշկերտ 1-0, փոխանման մտած Լուկաս Վիլեան հաղթանակի ապահովում Փյունիկի համար։